Դաշնակցությունը կատաղի հակապետական գիծ է վերցրել եւ նույնիսկ վերջինը, որ օտար ուժերի մոտ բամբասում է ուրեմն Հայաստանի իշխանություններին, այսինքն ընտանիքում եղած վեճ է, եթե դա վեճ է, օտարին է ներկայացնում, որը դուք ինքներդ որոշեք, դավաճանություն է, չէ, կարող եք հայրենասիրություն հաշվել եւ այսպես շարունակել, բայց այս մասին այս կանով, մնացածը չգիտեմ, մեր ժողովրդի հիմնական զանգված, ինչքան ես հասկանում եմ, հայրենիքի հետ է, հայրենի պետականության լավն է ցանկանում եւ չի զբաղված մանիպուլյացիայով, իբրև թե շատ է սիրում հայրենիքը, դրա համար կործանում է հայրենիքն ու պետականությունը։ Հիմա էլ մի բան սկսվել է մի արշավ էլ Կանադայի ուրեմն եկեղեցու թեմը, էլ չգիտեմ ինչի թեմը, ինչ, ում եք մաֆիային եք պաշտպանում, դուք եք մաֆիոզ, եթե այսօր ուզուրպատորին պաշտպանողներ կան եւ դա ներկայացվում է հայաստանյաց առաքելական եկեղեցու դեմ ուրեմն գործողություն պահանջը ուզուրպատորի հրաժարականի, ուրեմն իսկական մաֆիոզ եք, Ղարաբաղյան կլան եք եւ Ռուսաստանի կամքն եք կատարում, որովհետեւ այսօրվա պահանջը շատ հստակ է, այն անձնավորությունը, որը խախտել է ուրեմն կանոնը, առաջին հերթին գիտեք ներկայացված է կուսակրոնության փաստը, որը պարտադիր է եւ ոչ մի Աջափ Սանդալյանի բացատրության եւ պաշտպանության կարիքը չունի, ուրեմն եթե կուսակրոնության փաստը խախտել է, նա պետք է կամավոր հեռանա եւ դա չպիտի կուսակրոնությունով դրոշ սարքել եւ ուրեմն թուրքական դրոշի վառել ներկայացնել եւ գրոհել եւ ասել, որ եկեղեցու դեմ արշավ կա, եկեղեցու դեմ արշավ այդ իմաստով չկա, չի կարող լինել, հակառակը կա։ Եկեղեցին պետք է վերադառնա հայաստանյաց իր գործընթացներին, պատմական միսիային, ինչ որ կա։ Ուրեմն ով որ այսօր պաշտպանում է Գարեգին ուզուրպատորին, որի գիտեք ընտրվելը շատ խնդրահարույց է, կասկածելի է եւ ուրեմն գողապետության շահերից բխող մի բան է եղել եւ մաֆիայի, որը եղել է նաեւ Ղարաբաղյան կլանի շահերի սպասարկուն, ուրեմն որ պաշտպանում ուզուրպատորին, նա հակահայաստան է եւ այսպես ուրեմն նա մեր եկեղեցու դեմ է աշխատում, իսկ մեր եկեղեցին պետք է ինքը եկեղեցին ժողովրդինն է, Հայաստանինն է, հաջորդինն է, բայց մնացած կառույցով եւ այլնով ամբողջովին պիտի սպասարկի հաջորդի հոգեվոր պահանջները եւ այստեղ որ ուրեմն չի կարող ուրիշ բան լինել, ավելին կարող եմ ասել, ուրեմն դա նշանակում է ռուսական գաղութային կայսրության, գենոցիդային պետության, հակահայաստան գործողության, որ Արցախով դուք ինքներդ տեսաք, ուրեմն կամքի շարունակություն է նշանակում, հասկանում եք ոնց է, այսինքն մենք հասել ենք մի հանգրվանի բոլորս միասին, երբ պիտի կամ կանգնենք մեր եկեղեցին Գրիգոր Լուսավորիչի պատգամների եւ ավանդի կողքը կանգնելուն, որ Հայաստան է, եւ դա նշանակում է ընդունենք Հայաստանի պետական իշխանությանը եւ չձգտենք թագավորից բարձր լինել, այլ ուրեմն պետականության երկրորդ օղակը աթոռը զբաղեցնել, կամ դրան պիտի գնանք, կամ էլ Արամ Ասադրյան պիտի ասեի, կներեք, Արամ կաթողիկոսի նման, որպեսզի զեղծարարությունը եւ իրենց օլիգարխիկ ուրեմն շահերը պաշտպանեն, առաջարկենք հայաստանյաց առաքելական եկեղեցին անվանել հայ առաքելական եկեղեցի, հայ առաքելական եկեղեցի ոչ եղել է, ոչ կա, ոչ էլ կարող է լինել, եղավ, ուրեմն հստակ իմացեք, մենք ազգովի գտնվում ենք մի ջրբաժանում եւ պիտի ասենք, մենք պետություն ենք, ժողովուրդ ենք, թե հոտ ենք ամեն մի ոչխարել, հա, իրեն արյուծի տեղ դրած տանի հոտը իր հետևից, ուրեմն սա պիտի ագաժների սողանենք, որտեղ դուք տեսնում եք, որ համաշխարհային Սոդոմ Գոմորի մեջ ազնիվ եղեք, մենք եթե պետականությունը կորցրեցինք, կորած ենք ընդհանրապես, այլևս հույս չունենանք, որ հայությունը կարող է համաշխարհային
ոչ թե քաղաքականության մեջ, այլ քաղաքագրության մեջ տեղ ունենա։ Դրա համար պետությունը պաշտպանելը եւ եկեղեցին պետական կառույցների հետ զուգորդելը, նաեւ հիերարխիան, երբ ամեն մի կաթողիկոս ականջին ող պետք է անի, թե չէ այդ ականջը պետք է կտրվի, որ ականջին ող անի, որ կա Հայաստանում պետական քաղաքական իշխանություն, որից հետո ինքը որպես բարոյական եւ հոգեվոր ուժ կարող է երկրորդը լինել, հավասար եւ վեր չի կարող լինել, ինչի ցկտում է ռուսական շահերի իսկական արտադրիչ, այսպես ասեմ, Ղարաբաղյան կլանի կոց եւ նրա շահերի պաշտպան, ուրեմն այս ուզուրպատորը։ Երեք բաներ փարիսեցություն չանենք, կաթողիկոսին անուն եւ այլ, դա կաթողիկոս չի, ներդրված է եւ պետք է թողնի, ոչ միայն ինքը, այլ նաեւ խումբը իրա անպայմանորեն իր նմանները մեր եկեղեցին պետք է թողեն եւ չքվեն եկեղեցուց, գնան զբաղվեն ինչով ասես, բայց ոչ հոգեվոր ոլորտով։ Ինչի եմ ասեմ հետեւյալը, Ժորժ ջան, մեր կյանքը իրականում բաղկացած է 3 օբյեկտիվ ոլորտներից։ Առաջինը դա նյութական աշխարհն է, բոլորս նյութական հարաբերությունների մեջ ենք, երկրորդը մարդկային գիտակցական հարաբերությունների գիտակցության ոլորտն է, դա մենք ինքներս որովհետեւ բանականությամբ օժտված անձեր, ուրեմն այդ ոլորտի մեջ ենք, եւ երրորդը մարդկային հոգու կամ ոգու ոլորտն է։ Մարդկային հոգու եւ ոգու ոլորտը եկեղեցունն է։ Եթե ժամանակին հայաստանյաց առաքելական եկեղեցին ստիպված է եղել իր վրա վերցնել պետականության որոշակի ֆունկցիաներ ու տարների հետ հարաբերվել, դա պատմության դատավճիռ է եղել եւ ոչ եկեղեցուն հատուկ ֆունկցիա։ Հիմա երբ որ մենք ունենք մեր պետականությունը, որին պիտի երեխի նման գուրգուրենք, որովհետեւ կարողանանք այդ պետականությունը բարձրացնենք, ինչպես բարձրացրել են մեր նախնիները, մեր կայսրություններն ու մեր պետականությունները, ուրեմն պետք է ընդունենք, որ եկեղեցին դատարում է պետականության ֆունկցիաներ ունենալուց Հայաստանում այն պահից, երբ Հայաստանում կա ազգային իշխանություն եւ պետականություն։ Իսկ այսօր դա նշանակում է իշխանություն, որը ընտրվել է քվեով, ժողովրդի քվեով, հետևաբար, ուրեմն քանի որ մենք ունենք իշխանություն եւ այդ իշխանությունը ձեր, մեր, անկախ թե մենք դեմ ենք քվեարկել, կողմ ենք քվեարկել, օրինական ձևավորած իշխանություն է, եկեղեցին քաշվում է ուրեմն բոլոր ոլորտներից, նաեւ բիզնեսի ոլորտից, նաեւ կանանց ովքեր կուսակրոն են, ուրեմն հետևից քաշկալուց, ով չի ուզում դուրս է գալիս։ Ես ձեզ ասեմ մի բան, ուրեմն սրանով վերջացնում եմ, ուրեմն հոգեվոր ոլորտը եկեղեցու ոլորտն է, քաղաքականություն, մատնողի ակաժները կտրում են, այնպես ինչպես կտրում են Ամերիկայում, դե Ամերիկայի մեջ հարցը չկա, Անգլիայում, դուք պատկերացնում եք Անգլիայում, անգլիկան եկեղեցին զբաղվում է Աջափ Սանդալյանի անբաղախոսությամբ եւ քաղաքականությամբ։ Ֆրանսիայում որ երկիրն ուզում եք, բոլոր ժողովրդավարական երկրներ, որտեղ իրավական պետություն է, եկեղեցին զբաղվում է բացառապես ուրեմն հոգեվոր ոլորտով, իսկ հոգեվոր ոլորտը շատ գործ ունի անի։ Մանավանդ մեր առաջինը եկեղեցական դաս ինքը պետք է դաստիարակվի եւ կրթվի։ Անկես պետք է խոսենք։ Մեր եպիսկոպոսած դասը պետք է հայաստանյաց առաքելական եկեղեցու դավանանքը սովորի եւ հասկանա, որ ինքը մոնոֆիզիտ եկեղեցու ներկայացուցիչ է եւ դիոֆիզիտ չի եւ ոչ էլ Սերգեյ Պասատից իջեցված դեսանտ է այստեղ կամ ուրիշ տեղից։ Երկրորդը ինքը պետք է ինքը իրեն բարետես եւ բարեվարկության որոշակի կանոնների բերի, որպես մեր եկեղեցու սպասավոր եւ այսպես շարունակ նաեւ ասեմ մորուքներից սկսած կարգի պիտի բերեն այդ պիլոններն էլ ուրեմն դե մաքուր լինի, մաքուր յուղոտ եւ այլն, ուրեմն սա եկեղեցու աշխատանքի ոլորտն է, նաեւ ամենակարևորը քրիստոնեական բարոյականության նորմեր պիտի սերմանի ժողովրդի մեջ, ինքը լինելով դրա կրողը, իսկ մեր
ուզուրպատորը դուք գիտեք, որ դրա կրողը չի, ուրեմն, եւ այսպես շարունակ, նաեւ նորմատիվներ պետք է ձևավորի հասարակության համար, իհարկե բարոյական իմաստով, երբ պետությունը եւ իշխանությունը հաշվի պիտի առնեն նաեւ այդ նորմատիվները իրենք, այսինքն դա է նշանակում քրիստոնյա պետությունը, ոչ թե այս հավատաքննչան հարցն է, այն նորմատիվներով աշխարհայացքով այն փիլիսոփայությամբ կյանք կազմակերպելը, ինչպիսին հայաստանյաց առաքելական եկեղեցու հիմնականում դավանանքն է փիլիսոփայություն եւ այլն։ Ուրեմն սրանով փակենք եւ պիտի բոլորդ կոչ անեք, որ ուզուրպատորը դուրս գա վեհարանից, որտեղ բառը նայեք, վեհարանում չի կարող արյունահեղության արդյունքով մեկը նստել, կաշառքով խոսակցություններ լինել եւ սրբապղծությամբ, ուրեմն նայեցեք կաթողիկոսի կուսակրոնության խախտման փաստը սրբապղծություն է, ըստ եկեղեցու կանոններ եւ չասը դա մեր գործն է, այն լավ բառ կա չեմ ուզում ասել առա, այսինքն ոնց թե ինչն է ձեր գործը, այդպես էլ կարող է իշխանությունն ասել երկիրը կողոպտել իմ գործն է, այնպես ինչպես Սերժ Սարգսյանը խփում էր իր տգետ եւ մառախլապատ ուղեղով տոկոս էր խփում, չէ, այն մեկներ զատո մարդասպանությամբ զբաղված էր եւ բաներ էր ճնշում, չճնշում։ Այս ավանդույթին պիտի վերջ տրվի, եթե չէ մենք որպես պետություն նախ սպառվում ենք եւ երկրորդը մենք այլևս չենք կարող ապրել որպես հայ ժողովուրդ։ Ուրեմն այս կանը եւ պիտի այսպես մեր եկեղեցին դրանով կուժեղանա, մեր եկեղեցին դրանով ողբերգություն մի սարքեք, կարծես կաթողիկոսն այդ Գրիգոր Տաթևացի հայելի մի մարդ է գործարար հատկանիշներով հանգամանքների բերումով Խարդախ եւ այլն դուք գիտեք զբաղեցրել ուզուրպացրել է սեփականաշնորհել է այսինքն ավելի շուտ է սա սեփականաշնորհել եկեղեցին կամ Քոչարյան Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը Հայաստանն են սեփականաշնորհել եւ նվիրել Մոսկվային հիմա այս բոլորը հաղթարել է պետք եւ առանց ցնցումների առանց որևէ բանի ուրեմն պիտի հարցը լուծել ու վերջացավ ես այլ մասով չեմ ուզում խոսել, կարծում որ այդպես էլ կլինի, չեմ կարծում թե մեզ մոտ մեծ ցնցումներ կլինեն, բախումներ կլինեն, ով տեղ պետք է բախի։ Իսկ իրավաբան մարմիններն էլ իրենց պարտականություններ պիտի կատարեն, որ ով որ փորձի բախումներ առաջացնել, վզին տակ կտրի ականջ եւ շպրտի կողքի։ Ուրեմն դուք այսօր տեսեք Ամերիկայում իրավապահ մարմինները եւ ներքին ուրեմն ազգային գվարդիան ինչպես են աշխատում նույն կերպ պիտի աշխատի եթե ուզում եք իմանալ հայաստանյան ուրեմն իրավապահ համակարգը իհարկե անպայման բոլոր իրավունքի եւ ուրեմն օրենքի շրջանակն է սա անկասելի բան այսպես հիմա ասնենք առաջ Ժողովրդյան ես սրանով ավարտում եմ կարծում եմ որ մեծ տագնաբելու բան չկա եւ ուրեմն եկեղեցու հարցը չի լուծվի, եկեղեցի մերն է, հաջորդն է նրա ձեռքից ոչ մեկը չի կարող վերցնել, ուզուրպատորներ են եկել գամանացել, այնքան բաներ են եղել դարերի ընթացքում, բայց հայաստանյաց առաքելական եկեղեցին կա պիտի մնա եւ այլն, քանի որ հաջորդը կա, քանի որ հաջորդ ունի կամք, պետականությունը վերականգնի եւ ազգերի հետ հավասար երկխոսության մեջ մնա եւ մեր պատկերացումով ձգտի դեպի առաջագործություն։ Դուք պատկերացնում եք մի ժողովուրդ, որի կաթողիկոսը սրբապիղծ կուսակրոն չի, սրբապիղծ է եւ այդ ժողովուրդը գնում է առաջագործություն, այլ կես առաջագործություն։ Ուրեմն կյանքի անկասություններ են եւ այս հարցը պիտի արագ լուծվի, որովհետեւ մեզ պետք է մեր եկեղեցու ամեն ինչը։ Հիշեցնեմ, դուք հիշում եք, որ վստահ եմ 5 տարուց ավելի է մեռանք բացադրելով, ասելով եկեղեցուց եկեղեցի, մանգալով ասելով, ժողովրդին բացադրելով, ներկայացնելով այս կամ անկերպ առանց ցնցումների այդ եկեղեցին բարեփոխելու, վերականգնելու խնդիրը։ Իսկ Աջափ Սանդալյաններն իրենց Աջափ Սանդալը կարող են եփել ուրիշ տեղ, եթե իրենց ծանր կյանքը նկատի ունեն, թող դուրս գան եկեղեցուց եւ ամուսնանան ում հետ ուզում են, ուրեմն տեղեկացված լինեք, որ քահանաներն ամուսնանում են, դա
խնդիր չի եկեղեցու համար, իսկ ով որ վարդապետից սկսած ուզում է եկեղեցում ծառայել, նա կուսակրոն է դառնում, դա բարդադիր չի, ոչ մեկին չեն բարդադրում, բոլորին հարցնում են եւ ասում են, թե չէ խորամանկես ժուլիկություն անես դառնաս վարդապետ, հետո էլ ասել կնիկ եմ ուզում, ուրեմն երկուսը այստեղ անհամատեղելի են, էլի, կամ կնիկ, կամ կներեք, էլի, կոպիտ ասեմ մի քիչ հումորային, թե չէ սրանց բացատրության դեմ է, այդ նույն բանն է, որ քարտուղարներն ասեն, դե մի քիչ պիտի գողանամ, էլի, զատո 4 հատ նախագահ ունենք, չէ, բիրիկով նախագահ ունենք, երկիրը կողոպտեցին, չեն կողոպտել, կույս են, բայց երկրի հարստությունը չկա ազգային, բայց իրենք միլիոնատերեր, միլիարդատերեր են, իրենք կներեք էշեն, մեզ դնում են էշի տեղ, ուրեմն դրա համար իրավաբան համակարգը պետք է աշխատի եւ այսպես մենք էլ հանկիստ պետք է պահանջենք իշխանություններից, որ հարցը կարգավորեք, այս հարցը ուրիշ հարց է, նայեցեք, հավատի հարցում երկընտրանք չկա, մի քիչ հավատացյալ լինես, մի քիչ չէ, հա, մի քիչ կաթոլիկ լինես, մի քիչ բողոքական, մի քիչ էլ լուսավորչական, կամ մի քիչ հա լինես մահմեդական, մի քիչ էլ քրիստոնյա։ Այս այնտեղն է, որտեղ շարժվելու տեղ չէ, կամ է, իսկ կամը նշանակում է Հայաստանի առաքելական եկեղեցին պիտի լինի իր տեղում, իր վարդապետությամբ, իր կաթողիկոսով, կաթողիկոս, որը անվերապահորեն ուրեմն հարգում է Հայաստանի օրենսդրությունը, անկախությունն ու ազատությունը, անկախություն եւ ինքն է ընդվզում ցանկացած ստրկության դեմ, այդ ստրկությունը դա գա Ղարաբաղյան կլանի կողմից, թե կա Մոսկվայից կամ Անկարայից, չգիտեմ որտեղից, դա պիտի լինի այդ դրոշը գրողը, ահա ձեզ Գրիգոր Լուսավորչի պատգամը։ Ես ասեմ, որ ասում են դարերի խորքից հնուց եւ այլն, կոնկրետ այդ տարը 301 թվականից, երբ ուրեմն դրթատ մեծ թագավորի երրորդի Արշակունու եւ Գրիգոր Լուսավորիչի որոշումով Հայաստանը դարձավ քրիստոնյա պաշտոնապես պետություն, նայեցեք, մենք առաջին քրիստոնյա ժողովուրդը չենք աշխարհում, մենք առաջին պետականությունը, պետական կրող քրիստոնեությունը պետական կրող հռչակած ժողովուրդն ենք, դրանք տարբեր բաներ են, ուրեմն այս հարցը լուծվեց ընդմիշտ մի բանաձևով, Հայաստանի պետականությունն ունի մեկ աթոռ, գերագույն իշխանությունն է, առաջ թագավորը կամ արքան, մեր բարակայում հիմա կամ նախագահ կամ վարչապետը, նայած ինչ համակարգ է, որտեղ եկեղեցու աթոռը մի աստիճան ներքև է, ոչ մի կաթողիկոս են ռուսերեն ասեն, որտեղ երկուսն է ռուսերեն լավ են հասկանում, դաժե Արամ կոչվածը, որը ուզում է եկեղեցին դարձնել հայաստանյացի փոխարեն հայ, որը չի լնում, եւ դաժե ուզուրպատորը չեն կարող հավասար նստել պետական գահի ուրեմն հավասար, նրանք կարող են միաշճան ներքև լինել։ Իհարկե, ուրեմն բոլոր հարգանքով բարեկամություն եւ այսպես է հարցը եւ ասեմ ձեզ, տրապացույցը մենք ունենք, դուք կարող եք փաստարկել, որ երբ որ Գրիգոր Լուսավորիչը պիտի դառնար հայոց առաջին հայրապետ, ուրեմն ժողովը եպիսկոպոսների ժողովն է դա ընտրել, քվեարկել, հաստատել։ Այդ ժողովը նախակահել եւ կազմակերպել է դրթատ Արշակունի մեծ թագավորը, երրորդ ինչի համար, մեկ ընդմիշտ ասել են, լսեք, ցանկացած ով հիերարխիան կխախտի, կփորձի թագավորի գահին հավասար նստել, վիզը կկտրվի, կշպրտվի, այնպես ինչպես Անգլիայում, այնպես ինչպես Ռուսաստանում, դուք պատկերացնում եք, Կիրիլը ուրեմն չնայած բոյը ավելի բարձր է քան Պուտինինը, կանգնի հավասար եւ սկսի ծուռ նայել, ինչ որ բանավիճել, դուք տեսել եք ուրեմն Կիրիլը բանավիճի Պուտինի հետ, տեսել եք երբևէ, ուրեմն նրանք չի կարելի, որտեղ նրանք պետություն են, բայց սրանք ամբաղ-զամբաղ ինչ ասես պետք է խոսեն, ենել իրենց ֆունկցիաներից դուրս գալով պետության կառավարման գործով զբաղվել եւ հազար մի գործերով բացի եկեղեցու եւ ժողովրդի հոգեվոր պահանջները բավարարելու գործից։ Ես վերջացնում ենք, այս կան է,
ուրեմն կարծում եմ, որ այս հարցը արագ պիտի լուծվի, որտեղ մենք ժամանակ չունենք, մեկ էլ հիմա էլ սրանով զբաղվենք։ Ուրեմն եւ նաեւ այսպես ես իրեն կասեի, որ ճիշտ կլներ, որ ինքը համաձայնա, չնայած ուժ չունեմ, Հայաստանում այդպիսի չինովնիկ չեղավ, որ ասի ներողություն, գալատ եմ արել, այն բանն եմ արել, ես սխալ եմ եղել, ես գնացի։ Բոլոր դեպքերում այլապես ճիշտ կլինի, որ ինքը մտածի, որ ուրեմն լավ է հրաժարական տամ, մեկ էլ տեսար ժողովուրդ էլի հավաքվեց մայր աթոռի շուրջ եւ վեհարանը բոլոր ուրեմն դարբասներով փագեց ու վերջ, ամեն ինչ վերջ, գողապետությանը, գողական կաթողիկոսին եւ այլն, եւ վերականգնվեց հայոց հայրապետությունը պետականության կողքին, որը բացառապես մեզ պետք է եւ կուժեղացնի մեր պետականությունը։ Այնպես որ դուք եկեք այդ ոռնոսների մի նայեք, նույնիսկ կանադաներից եկեղեցու դեմ է շարժումը ինչ է, եկեղեցու դեմ չի, եկեղեցու համար է օլիգարխիայից, ռուսներից, Ղարաբաղյան կլանից ազատագրելու նրա իշխանությունը եւ հայ ժողովրդին վերադարձնելու, պետականության վերադարձնելու պայքարը։ Եվ որի մասին ես նոր չի որ խոսում եմ, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը 3-4 ուրեմն տարի, նույնիսկ 5 տարի է որ խոսում է։ Սրանով հարցը փակում ենք, ես չգիտեմ ճիշտ ասած ժամանակն ինչքան է անցել, ես ուզում եի ձեզ համահավաք իմաստով ներկայացնեի իմ կուսակցական պատվիրակության այցը ուրեմն ներկայացնեի Իրանի Իսլամական Հանրապետության ուրեմն հանրապետություն եւ այնտեղ ձեռք բերված այն արդյունքները, որոնք բացառիկ արժեք ունեն Հայաստանի պետականության, մեր բոլորի կյանքի հետ կապված եւ այլն։ Ես ասեմ այսպես, ուրեմն դա ասեմ հաջորդը, որովհետեւ ծավալ ունենանք, հաջորդ հաղորդման ուրիշ ոչինչ չխառնենք, բացառապես գործը նվիրենք դրան։ Ուրեմն Իրանի Իսլամական Հանրապետության համապատասխան կազմակերպության ուրեմն Իմամ Խոմեյնիի տարելիցի մահվան արարողության, որ տեղի ունեն ամեն տարի, այդ կազմկոմիտե ասենք, սրա իրենց հրավերով ես իմ ուրեմն կուսակցությունից 2 հոգով եւ ուրեմն թղթակցով ուրեմն ռեպորտյորով մասնակցել եմ ամսի 4-ին Թեհրանում կայացած Խոմեյնիի մահվան արարողությանը եւ դրա զուգահեռ այդ օրերին տարբեր դասախոսություններով, տարբեր ուրեմն զեկուցումներով Հայաստանի տեսակետ տարբեր կերպ ներկայացնելով գումարած դրան նաեւ Չաբահար նավահանգիստ, որը Հնդկական օվկիանոսի ափին է, հեռավոր Պակիստանի սահմանին է, իմ այցով, որտեղ քննել ենք պարսիկ բարեկամների հետ, քննել ենք, զննել ենք հազար մի հարցեր եւ ուրեմն այդ իմաստով հաջող մի այց է եղել, ինչքան որ մենք ենք կարողացել 5 օրվա ընթացքում, իսկ 2 օրը հանածվի շաբաթ է եղել, Չաբահարի նավահանգիստ եւ այսպես։ Ես երևի բավարարվեմ այսքանով, հաջորդ հանդիպմանը ձեզ խոստանամ իրանական այցի մասին խոսելու, այդ բոլորը ձեզ ներկայացնելով, որտեղ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը ձեզնից թաքցնելու ոչինչ չունի եւ մեր պետականությունից եւ մեր ժողովրդից ոչինչ չունի, որտեղ մենք բաց ենք գործում օրենքի շրջանակներում եւ հանուն Հայաստանի Հանրապետության եւ մեր ժողովրդի շահերի։ Ուրեմն երևի հաջորդը դրան նվիրենք, որ ես կարողանամ ամբողջական ներկայացնել, որտեղ շատ կարևոր հարցեր են քննել Իրանի հետ հարաբերությունների, նորացված հարաբերությունների դրվածքի հարցը, հյուսիս-հարավի ճանապարհը որ կա, որ ես հիմա սկսել եմ անվանել ծովերից օվկիանոս կամ օվկիանոսի ծով ճանապարհի հարցը, որովհետև Հնդկական օվկիանոսը Սև ծովին կապելու ամենահարմար
ստրատեգիական ուղին անցնում է Հայաստանով եւ դա Հայաստանը դուրս կբերի դեպի օվկիանոս եւ դեպի ծովեր մենք կդադարենք ուրեմն այս շրջափակված վիճակը եթե դա հաջողվի եւ դրա հետ կապված հարցերի քննարկումով եւ նոր առաջարկներ նոր իրականություն որ առաջացել է մեկ Սիրիայում իրանական իսլամական հանրապետության պարտությունով եւ 44-օրյա պատերազմում մեր պարտությունով այս երկու պարտությունները մեր ժողովուրդներին ու պետություններին բերում իրար կողքի են կանգնեցնում ազգային շահերի համադրման, որոնման եւ այլնի հարով, երբ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը բաց կամ փակ հանդիպումներում այդ բոլորը ներկայացրել եմ, քննարկել ենք, եղել են շատ տաք բանավեճեր, կարծիքների բախումներ, բայց վերջում եղել է բարեկամական կոնսենսուս եւ ես նաեւ 2.5 ժամ տևող դասախոսությունով հանդես եմ եկել Իսլամական Հանրապետության գլխավոր համալսարանում մասնագետների դիմաց շարադրել եմ կուսակցության պատկերացումները մեր արտաքին քաղաքական Իրանի հետ մեր շահերի համադրման Ադրբեջանի հետ խնդիրների մասին եւ այսպես շարունակ եկեք այսպես անենք պայմանավորվենք հաջորդ ուրեմն հանդիպմանը այս մասին ես ձեզ հանգամանորեն մեկ առ մեկ ներկայացնեմ, որից միայն օգուտ կարող է լինել։ Ճիշտ ասած, ես նախատեսել էի, որ սա պիտի այսօր անեի, ինչ որ ձեզ ասեցի, բայց հանգամանքները բերեցին եւ ուրեմն Գարեկին ուզուր պատերի գահընկեցության հարցը բերեց օրախնդիր տարավ, բնական է, որ այդ մասին ես ձեզ չէի կարող ասել, ուրեմն եկեղեցին զավթված է հաջողորդից եւ եկեղեցին պետք է վերադարձվի խոսքը եկեղեցին չէ եկեղեցու առաջնորդի գահը եկեղեցին մերը եղել է մերը մնում է եւ ոչ մեկը չի կարող մեզնից եկեղեցի խոսքը բան է եւ այդ մաֆիոզ շրջանակները կանադայից սկսած չգիտեմ որտեղից այն որ հակաեկեղեցական Հայաստանում հակաեկեղեցական շարժում չկա այլ մաֆիոզ ուրեմն կլաններից եկեղեցու կլանից ազատելու հարց կա որ պիտի լինի իսկ եթե հակաեկեղեցական շարժում կա ուրեմն դա այդ ռևանշիստներն են որ անում են որտեղ իրենք էլ պետք է համաձայն լինեին որ ով որ արժանայի ձևով խփել են եւ տոկոսով նստել են նրանք այդ աթոռները պետք է թողեն Սերժ Սարգսյանի օրինակ իրենց օրինակ մարդը խփեց տոկոսը խփեց հետո էլ խփվեց ու թռավ ուրեմն այս օրինակ պիտի դառնա օրինաչափություն եւ մենք մեր պետականություն պիտի վերականգնենք ուրեմն այսքանը այսօրվա իմաստով Ժորժ ջան այդ հանգամանքներ բայց հաջորդ ժամին ես Իրանի Իսլամական Հանրապետություն այցի մասին եւ նրա հետ մեր ունեցած խոսակցության մասին ձեզ կներկայացնեմ որը կարծում եմ շատ հետաքրքիր կլինի ձեզ համար